Երեկվա Բիդիգոյի մասին վիդեոն այնքան է հետաքրքրել իմ աուդիտորիային, որ Բիդիգոն Հայաստանում App Store-ում առաջին հորիզոնականն է գրավել։ Անկեղծ ահավոր շնորհակալ եմ այդպիսի արձագանքի, հետաքրքրության ու վստահության համար, որովհետև դա ինձ էներգիայով լցնում է, որովհետև ես հասկանում եմ, որ ես լավ բան եմ անում իմ աուդիտորիայի համար։ Շատ-շատ նամակներ եմ ստանում ու առանձնացրել եմ երկու հիմնական հարց, որոնց հիմա ուզում եմ պատասխանել։ Առաջինը, թե որտեղ կարող ենք տեսնել համագործակցող ընկերությունների ցանկը։ Բացում ենք Բիդիգո հավելվածը և հենց գլխավոր էջի ներքևում կարող ենք տեսնել մեզ հետ համագործակցող խանութների ցանկը։ Այո, խանութների ցանկը դեռ կարճ է, բայց ես ունեմ ներքին ինֆորմացիա, որ այս պահին մոտ 90 խանութ ինտեգրման փուլի մեջ է։ Այսինքն դա նշանակում է, որ անընդհատ միանալու են նոր խանութներ։ Եվ երկրորդ հարցը, որը Բիդիգո թիմի համար շատ կարևոր է, որ դուք ճիշտ հասկանաք, թե ինչ է Բիդիգոն։ Բիդիգոն օնլայն առևտրի հարթակ չէ։ Այն ֆիզիկապես խանութում գնումներ անելու նոր ձևն է։ Հիշեցինք, չէ՞, Բիդիգոն օնլայն marketplace չի, այն խանութում գնումներ անելու նոր ձևն է։ Վերջում ուզում եմ ավելացնել, որ Բիդիգո թիմը ամեն ինչ անում է, որ շատ ավելի շատ խանութներ միանան, որպեսզի մենք կարողանանք Բիդիգոյից շատ ավելի շատ վայրերում օգտվել ու շատ ավելի շատ ապրանքների դեպքում։ Կոմենտներում կարող եք նշել բոլոր այն խանութներին, որոնց ուզում եք Բիդիգո հավելվածում տեսնել։